Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է ամենակարևոր անելիքների ճանապարհային քարտեզը եւ հայտնել. Մտադիր չէ հրաժարական տալ, սակայն կառավարության կազմում փոփոխություններ է իրականացնում։ Այս միջոցառումների իրագործումը անշրջելի ինստիտուցիոնալ ռելսերի վրա դնելը կտևի 6 ամիս։ 2021 թվականի հունիսին հանդես կգամ ճանապարհային քարտեզի իրագործման հաշվետվությամբ, ինչի արդյունքում հանրային կարծիքը ու արձագանքը հաշվի առնելով որոշում կկայացնենք հետագա անելիքների վերաբերյալ։ Ուզում եմ նաև առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության պետական կառավարական համակարգի աշխատակիցներին, ինչպես նաև ազգային ժողովի իմ քայլը խմբագրությանը այս դժվարին ժամանակահատվածում ցուցաբերած աշխատանքի եւ համախմբվածության համար։ Մենք շատ անելիքներ ունենք կատարելու եւ պարտավոր ենք հաջողել, ի գործ, գրել է Փաշինյանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտնել է, որ Լեռնային Ղարաբաղում հակամարտության վերջնական կարգավորումը մոտ է եղել մի քանի անգամ։ Պատերազմից հնարավոր էր խուսափել, եթե ներկա պայմանավորվածություններն ավելի վաղ ձեռք բերվեին։ Նա նշել է, որ Շուշիի հանձնման հարցը երբեք չի բարձրացվել, այն իհայտ է եկել այս հակամարտության ընթացքում։ Պուտինը վստահեցրել է, որ հոկտեմբերին Ալիևին համոզել է դադարեցնել ռազմական գործողությունները Լեռնային Ղարաբաղում պայմանով, որ փախստականները կվերադառնան Շուշի, բայց Հայաստանը դեմ է եղել։ Ռուսաստանի Դաշնության նախագահը խոստովանել է, որ իր համար անհասկանալի է, թե ինչու է Հայաստանը հրաժարվել թույլ տալ Ադրբեջանի խաղաղ փախստականների վերադարձը Շուշի։ Պուտինը նաև հայտնել է, որ Լեռնային Ղարաբաղի հարցով համաձայնությունը ձևակերպվել է մեկ օրում, պայքար է եղել ամեն տողի, ամեն ստորակետի համար։ Հապկ միջամտությանն անդրադառնալով նա նշել է, որ համաձայն այդ իրավունքի Ղարաբաղն Ադրբեջանի մաս էր, հապկը չէր կարող միջամտել, Հայաստանի վրա որևէ մեկը չէր հարձակվել։ Հայաստանից նոյեմբերի 17-ին 502 փախստական է վերադարձել Ստեփանակերտ։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Նշվում է, որ 24 ավտոբուսներից բաղկացած շարասյունը Երևանից ուղևորվել է Ստեփանակերտի գլխավոր հրապարակ ռուսական խաղաղապահ կոնտինգենտի եւ ռազմական ոստիկանության ուղեկցությամբ։ Նոյեմբերի 14-ից Ստեփանակերտը վերադարձել ավելի քան 1700 բնակիչ, որոնք ավելի վաղ լքել էին իրենց տները։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն հայտնել է, որ Ամերիկան 5 միլիոն դոլար կհատկացնի Կարմիր խաչի միջազգային կոմիտեին Լեռնային Ղարաբաղի հակամարտությունից տուժած բնակչությանն օգնելու համար։ Պոմպեոն կոչ է արել Հայաստանին եւ Ադրբեջանին վերսկսել բանակցությունները ԵԱՀԿ Միսկի խմբի հետ, որը նախագահում են Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան։ Ըստ Պոմպեոյի անհրաժեշտ է մշակել հակամարտության կայուն քաղաքական լուծում Լեռնային Ղարաբաղի շուրջ։ Նոյեմբերի 18-ին տեղական ժամանակով ժամը 05:26-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է 2 մագնիտուդ երկրաշարժ Վրաստանի Հանրապետության տարածքում Դմանիսի քաղաքից 22 կիլոմետր հյուսիս-արևմուտք։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 2-ից 3 բալ։